Ինչ են ուզում դրանով ասել, որ մենք հիմա խաղադրույք չենք դնում Ռոբերտ Քոչարյանի վրա, որպես գլխավոր ընդդիմադիր։ Հասկացել ենք, որ դե ինքը այս առումով չի կարող այնպես ներկայանալ, ինչպես օրինակ ներկայացավ 21 թվականին, հա։ Եվ այսպես եթե նույնը լինի, ընդդիմադիր այսպես այդ ճամբարը, խիստ ընդդիմադիր, պրոռուսական, կարելի ասել, հա, ռադիկալ ընդդիմադիր ճամբարը ավելի քիչ հնարավորություններ կունենա, քիչ թե շատ նորմալ արդյունք, այսպես ասած, հա, իրենց համար ստանալու, եւ իրենք կարծես թե հիմա այս պահին խաղադրույքը չեն դրել Ռոբերտ Քոչարյանի վրա։ Իսկ ում վրա են դրել։ Դժվար է ասել, այսինքն տեսեք ինչ են իրենք ասում, ասում են, որ այս մարդիկ իրենք պետք է ոնց որ լինեն մեր խոսնակները, այսպես ասած, մեր դեմքերը, մեր բրենդի տեսքը իրանք են տալու, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ անընդհատ մեր ձևով այդ շարժման իրենք փաստորեն երկրորդ տեղն են, չէ, դնում, այսինքն այն մարդն է լինելու, որը որպես մեր ձևովի, այսպես ասած, թեկնածուն է լինելու,